Սիրելի հանդիսատես և սիրելի հեռուստադիտող, ձեր շնորհիվ մենք հասել ենք այս փուլ։ Այդ պատճառով վայելեք Էմանուել և Մարիամ։ I need a gangster to love me better than all the others do. To always forgive me, ride or die with me. That's just what gangsters do. Գիշի գժանոց, չափից շատ գժոտ։ Կտսրած, բայց մենակ իմը, բրո, շատ անկախ ու անվախանած գոն ու արթուն ես մեկը, ով փողից երբեք չունի կախում, կան տղեկ չափազանց թուլ են, իսկ ինքը միշտ կանգնած ափին դու ամուր, չեն համարձակվի իրան մատով կպնեն, նույնիսկ չնայած որ տոնը անդուր կտա։ Պլյուս, պտի ապրի վանդակից դուս ու հանկարծակի մտքովը չանցնի, թե դու կամ այլ մեկը իրան կփոխի, ինքը ունի թքած, քո ու քո կազմած կարծիքի վրա, որ շուտ բանից դարձել ա չորացած, միշտ իմ կողքին իմ գժոտ թագուհին, ես կլինեմ ջոկեր, դու Հարլի Քուին։ I don't know what you do and I don't know what you say, so just let me be myself. That's all I ask of you, yeah. And I love to be young and free, and I love to be free to live my life the way I want, to say and do whatever I please. Don't own me, I'm not just one of your many toys. Don't own me, I'm not just one of your many toys. Եթե դու գտնում ես, որ հարուստ ես, կարաս անես ամենը, ասեմ, որ ես հարուստ չեմ, բայց ընդունակ նույնին էսքան ընդամենը։ Առանց փող դու թուլ ես ու կուլ ես գնում, ընտրում ես շողոքորթել, շողոքորթում ես, աճում ես, իսկ մենք ուրիշ ենք։ Չի ուզում դիմացինը, որը չի ուզում հասկանա մեր իրականության պարզ մի բան։ Մեզ հետաքրքիր չէ այդ փողը, մենք ուզում ենք տեսնենք աշխարհը այրման մեջ, այդքանը վերջ մեր ամեն մի վեճ կբերի նրան, որ նույնիսկ հրշեջ չի հանգցնի, չես ապրի մի կերպ, թե լինես մեր հետ, իսկ մինչև էդ ես ու իմ կեսը, տես ոնց ենք մտցնում սթրեսը քո ներսը, վախի արվեստը, որ էսա կփոխի աշխարհը թեսը։ Մտածում ես աննորմալ եք, է, հա, բայց աննորմալ վատը թե լավն ես գա, վախը ներսը դա ոչ կյանքում, իսկ մենք չենք վախում, վախ ենք ծնում, վախ ենք ծնում։ Վախ ենք ծնում, վախ ենք ծնում։ Վախ ենք ծնում, վախ ենք ծնում։ Forgive me for my wrongs, I have just begun. Էմանուել և Մարիամ, ծափարենք մեր դիմահարդարներին։ Էս ի՞նչ եք արել։ Էմանուել, մի հատ ատամներիդ մի հատ նորից ցույց տեր, մի հատ խնդրում եմ խոշոր պլան։ Ահա վրա։ Սև, մունդար, հա։ Իրականում ես տենց է կա ատամներս։ Լավ է, էլի մեկ-մեկի է։ Ես հիշեցնեմ, որ քվեարկությունը շարունակվում է։ Դուք կարող եք քվեարկել այս գեղեցիկ զույգի օգտին։ Նրանց հերթական համարն է 03, Էմանուել և Մարիամ։ Քվեարկությունը շուտով կավարտվի, բայց մինչ այդ եկեք լսենք ժյուրի անդամներին։ Անդրե, խնդրեմ։ Դե ով դիտել է ֆիլմը, դա հասկացավ ամեն ինչ, ամեն ինչ իսկապես շատ կրեատիվն էր, շատ սիրուն էր, շատ հետաքրքիր էր։ Ուզում եմ նաև նշել, որ մեր Մարիամը պառկած երգում էր և դա բավականին դժվար է, բայց դու արեցիր դա։ Էմանուելի մասին խոսք չկա, շշմելու էր։ Իսկապես դուրս եկար, բոլորին սպանեցիր, հասցրիր այն աստիճանի, որ ոչ թե դու սպանես, այլ բոլորը իսկապես ինքնասպան եղան։ Ապրեք, ապրեք, շատ, շատ սիրուն համար էր բեմադրած։ Հագուստները, պարը, դեկորը, ամեն բան իր տեղում էր և շատ ճիշտ էր։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Էրիկ, խնդրեմ։ Եզրափակիչ անցել են երկու մասնակից, մեկ խումբ, այսինքն երեք մասնակից, ու մեկը մեկից շատ տարբեր են։ Տարբերվում են ամեն մեկը իր յուրահատկությամբ, ինչպես տարբերվում են Էմանուելն ու Մարիամը, բայց ոչ միայն մասնակիցների միջև են տարբերվում, այլ մեր երգարվեստում, մեր այսօրվա բեմում չկա նման դուետ, ինչը ես կուզենամ անպայման մնա ու ձեզ խնդրում եմ, ես որպես ձեր արդեն ընկեր, շարունակեք անպայման, որովհետև ձեզ այն ինչ որ դուք անում եք, ուրախություն է պատճառում ձեր հանդիսատեսին, իսկ դուք պարտավոր եք դա անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շուշանիկ Արևշատյան։ Եթե մարդիկ դեռ և հանդիսատեսը փնտրելու է իր համար X ֆակտորը, ես իմ համար X ֆակտորը արդեն գտել եմ և դա իմ համար, նորից եմ ասում, ինձ համար դուք դա եք։ Տյոմը դուրս եկավ, դալշը փուլերում էս մնացածում, իմ համար X ֆակտորը միանշանակ դուք եք, որտեղ դուք կլինեք դուք միասին, թե չեք լինի, դա դուք պիտի որոշեք և ձեր հանդիսատեսը։ Ապրեք, շատ շնորհակալ եմ, ես ձեզ շատ սիրում եմ։ Ես շնորհակալ եմ։ Գարիկ Պապոյան։ Ինչ ասեմ, ես ձեզ համար անկեղծ շատ ուրախ եմ։ Ես գիտեմ այսօրվա համար պատրաստվելը ինչքան բարդ ա եղել բոլոր մասնակիցների համար, այս մի քանի երգ, լարվածությունը, բան, բայց այնքան ուրախ եմ, որ այսօր արեցիք մի բան, որ դուք իրոք չէիք արել, և շատ ուրախացա, որ այս փուլը և հանդիսատեսը և հեռուստադիտողը ձեզ այդ հնարավորությունը տվեցին։ Ես ձեզնով հպարտանում եմ հիմա, ապրեք։ Շնորհակալություն, Գարիկ ջան։ Եվ անկեղծ մեծ շնորհակալություն եմ ուզում ասել ընկերներիս, որովհետև իրենք կիսում են իմ աշխատանքը, ես կիսում եմ իրենց աշխատանքը, և այդ արդյունքը, երբ որ իրանք իմ արդյունքը, իմ աշխատանքի արդյունքը գնահատում են, հավասարապես ուզում եմ իմանան նրանք, որ ես էլ իրենց աշխատանքի արդյունքն եմ գնահատում, քանի որ գիտեմ ինչերի մեջով ենք մենք բոլորս անցնում, որպեսզի այս մի պահը բոլորս միասին վայելենք։ Շնորհակալություն ձեզ։ Եվս մեկ անգամ ժյուրի անդամներին, հա, ծափարենք, բրավո, շնորհակալություն ձեզ։ Նաև ուզում եմ ասել, որ մենք Շանթ հեռուստաընկերությունը, մենք X Factor-ը, Շանթը, մեր համար բոլոր երեք մասնակիցները հաղթող են։ Եվ անկախ նրանից, թե ով կհաղթի վերջում, մենք ուրախ կլինենք իհարկե բոլորի համար։ Նաև կլինենք այն մասնակիցների կողքին, 12 ֆինալիստների կողքին, որոնք գեղեցկացրել են մեր X Factor-ը և եղել են այս վերջի, ինչքան, չգիտեմ, մեկ ամսվա ընթացքում մեր կողքին։ Ծափարում ենք 12 մասնակիցներին այս պահին, ես ուզում եմ բոլորին։ Եվ եզրափակչի մեր մասնակիցներին ամենաուժեղ և ուժեղ ծափարությունը հենց իրենց։ Նախքան մեզ ծափարելը, ես կուզենայի, որ եւս մեկ անգամ ծափահարեիք մեր դիմահարդարին Գայանեին, ում Շանթում մենք Գայուշ ենք ասում, որտեւ իրա շնորհքն է, որ մենք, չգիտեմ, ստացված ելույթ ունեցանք։ Գայուշ։ Այո, եւ Սիրանուշին։ Եթե ուզում եք Էմանուելին եւ Մարիամին տեսնել որպես հաղթող, ուրեմն քվեարկեք նրանց օգտին, նրանց հերթական համարն է 03։ Իսկ ես հիշեցնում եմ քվեարկության կարգը՝ Ucom-ի, Beeline-ի, Vivacell MTS-ի եւ Ղարաբաղ Տելեկոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 1055 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայքէջից, ինչպես նաև X Factor-ի Facebook-յան էջից։ Յուրաքանչյուր հեռախոսահամարից հաշվելու ենք ընդամենը մեկ ձայն։ Քվեարկության արդյունքները կամփոփենք 23:00-ին։ Ճանապարհում ենք Էմանուել եւ Մարիամ 03։ Ճանապարհում ենք։